Հայաստանում պետական դավաճանության մեղադրանքով 6-րդ քրեական գործն է ուղարկվել դատարան։ Դեկտեմբերի 5-ին կենտրոն Նորքմարաշ վարչական շրջանների ընդհանուր իրավասության առաջին ատյանի դատարանում մեղադրյալի աթոռին կհայտնվեն 3-ը. Կարեն Մեհրաբյանը, Ռոման Մաթևոսյանը, Աշոտ Չտրկյանը, ովքեր Թուրքիայում ընկել են Ադրբեջանի հետախուզական ծառայությունների տեսադաշ և ստացել Ադրբեջանի հետախուզական մարմինների հետ համագործակցելու առաջարկ, համապատասխան վարձատրության դիմաց։ Հիշեցնեմ, որ Մեհրաբյանը ձերբակալվել էր ամռան Երևանից Ստամբուլ ուղևորվող ավտոբուսում հայ-վրացական սահմանը հատելու պահին։ Ավելի ուշ ազգային անվտանգության ծառայության աշխատակիցները ձերբակալել էին մյուս երկուսին։ Բացի այդ, քրեական այս գործում ընդգրկված են ևս 3 հոգի, ովքեր մեղադրվում են հանցագործության մասին տեղյակ լինելու և չհայտնելու համար։ Մեղադրական եզրակացություն հաստատել եմ ես նոյեմբերի 15-ին և գործը ուղարկել եմ դատարան։ Դատական նիստը անցկացվելու է դրանցից, չնայած ես այն կարծիքին եմ, որ առանձին ապացույցներ պետք է հետազոտվեն դրամփակ դատական նիստում։ Արամ Ամիրզադյանի տեղեկացմամբ այս գործի նախաքննությամբ պարզվել է, որ մեղադրվող եռյակը վարձատրության դիմաց պարտավորվել էր տեղեկություններ հայթայթել Արցախի բանակի, զենք ու զինամթերքի, զինտեխնիկայի զորամասերի, հրամանատարական կազմի, պաշտպանական շրջանների, ինժեներական կառույցների, սարքերի ու սարքավորումների և դրանց թվաքանակի վերաբերյալ։ Այդ նպատակով նրանց ու Ադրբեջանի հատուկ ծառայությունների միջև մշակվել է հաղորդակցվելու համապատասխան եղանակ։ Ըստ ազգագրային նամակագրության, զորամասերը պետք է գրվեին խանութներ, Ղարաբաղն էլ պիտի նշվեր լատինատար Քեյթ Արով։ Հայաստանում վերջին տարիներին պետական դավաճանության և լրտեսության մեջ մեղադրվել և դատական մարմիններում քննվել է քրեական 5 գործ, 9 անձի վերաբերյալ։ Բոլոր գործերով ներպետական ատյանները հիմնավորված են համարել առաջադրված մեղադրանքները։ Միայն մեկ դեպքում Թուրքիայի համար լրտեսության մեջ մեղադրված Մուրադ Բոջալյանի բողոքն է հասել Եվրոդատարան, որն էլ մերժվել է։ Ի դեպ, Հայաստանի Հանրապետության քրեական օրենսգիրքը պետական դավաճանության համար նախատեսում է 10-ից 15, իսկ լրտեսության համար 8-ից 15 տարվա ազատազրկում։ Եթե առաջներում հետաքրում էր անգամ ներքաղաքական կյանքը, հիմա ոնց որ թե այդ ներքաղաքական կյանքը չի հետաքրում հատուկ ծառայություններին, այլ հենց այս պահին հետաքրում Արցախի և Հայաստանի ռազմական վիճակը, և այդ ուղղությամբ կատարում են բավականին մեծ գումարներին ծախսվում։ Հենց այդ գումարներն են, ըստ Արամ Ամիրզադյանի, գրավում մարդկանց և ներգրավում նրանց պետական դավաճանության կամ լրտեսության մեջ։ Աննա Մկրտչյան, Հովհաննես Քյոսեյան, Երկիրն այսօր։